տարամ դու ինձ ինչ-որ բան թաքցնում ես։ Ես որ արտասահման էի գնում այն ժամանակ Լիլիթն ինձ երեխա էր սպասում։ Այդ երեխան կա հիմա։ Քո գնալուց հետո ես մի օր պատահաբար հանդիպեցի փողոցում Լիլիթին։ Լիլիթ, Լիլիթ ջան, դու ես, չես հիշում ինձ, ես Անդարամն եմ, հովիկի մեծ եղբորկինը։ Հիշում եմ, լավ եմ հիշում, բայց ես այդ խոսելու ցանկություն չունեմ, կներեք։ Լիլիթ ջան, սպասի, ես գիտեմ, որ դու ամեն ինչում մեղադրում ես հովիկին, բայց հավատա, դա բոլորովին էլ այդպես չի, դու պարզապես չես իմանում ողջ ճշմարտությունը։ Ճշմարտությունը ես չեմ ուզում իմանալ, դիկին Անդարա, հովիկը ինձ այդքան տարվա ընկերությունից հետո թողեց ու գնաց առանց որևէ բացատրություն տալու։ Լիլի ջան, եթե Հովիկը չգնար, նրա հետ շատ վատ բաներ կատարվելու։ Ես դա լուրջ եմ ասում։ Ես Հովիկի մասին ոչինչ չեմ ուզում ասել։ Նա ինձ համար այլևս գոյություն չունի։ Սպասի Լիլի ջան։ Լիլի ջան, դու լրիվ իրավունք ունես նման կերպ մտածելու։ Ես էլ դատավոր չեմ, որ քեզ դատեմ։ Ինձ պարզապես մի հարց է հետաքրքրում։ Լիլի ջան, Հովիկը գնալուց առաջ գիտեր, որ դու երեխա ես սպասում նրանից։ Հա, այդ երեխան չի ծնվել, չի ծնվել ու ես էլ ամուսնացել եմ, ու շատ երջանիկ եմ, այլևս ինձ հետ հանդիպումներ մի ընտրենք։ Իզրել քեզ ասեցի Հովիկ ջան Լիլիթի մասին, երևի հազիվ էր այդ աղջիկը մոռացել։ Չի Անդարամ ջան, ես երբեք չեմ մոռացել Լիլիթին ու չեմ էլ մոռանա, ես միշտ էլ նրան հիշում եմ, դրա համար էլ չեմ ուզում, որ կանի ազնել այդ դժոխքի մեջ ով անցնի, ինչ որ ես եմ անցել։ Գնա մի քիչ հանգստանամ, պարկեմ, սիրեք ուրա չեմ գնել։ Գնա Հովիկ ջան։ Լիպոն դեռ չի եկել։ Չէ, ինչի լիպոն պիտի գար։ Հա, 15 րոպե առաջ ժղայնացած զանգից, բայց գնա մորը տուն գալիս եմ։ Դուք տեղ եկես, ինչի ա գալու։ Չէ, Զիտա ջան, ես որտեղից իմանամ, թե լիպոն ինչի է գալու մեր տուն։ Այսուր գնա մի հատ ջուր խմեմ, կամ չես ուզում ջուր բերեմ։ Չէ, չէ, դու լսի։ Ալո, դոնար դու ես, ես ինչ չի զանգում, լսի, պեսաս ուզում եք ամեր տուն, լսի, կարողան նկատելա, որ իրան հետևում ես, ինչ, ինչ, վայ, դոնար տունս կանդեցիր, լսի, ես ինչ բերեցիր իմ գլխին, վայ, վախեցրին, աղջի, վախեցրին, միած զանգիր ասեր, լավ, լավ, հանգստացի, Զիտան տանն է, հետո կզանգեմ խոսանք, լավ, լավ, հաջո։ Զիտան եկել է։ Հա, եկել է։ Հարկն ես։ Լիպո, ինչ ա եղել, ինչի ես տես ջղայնացած զանգել ու կանչել, ինչի ես լրիվ իրա գլխի ավակել, չեմ հասկանում։ Մամայ, դասա լրիվ կպատմի ինչ ա եղել։ Լավ, ժողովուրդ, բան եմ հարցնում, ասեք հասկանամ, կնյազ ինչ ա եղել։ Զիտա ջան, շատ հետաքրքիր բան ա եղել։ Եթե որ զոկաճը կարա փեսուն հետևի, այդ մի կերպ հասկանալի է, բայց որ արդեն լրտեսական ցանց ա ստեղծում այդ նույն փեսուն հետևելու համար, այդ մի քիչ հավատալու բան չի։ Լուրջ ես ասում, կնյաս։ Լրիվ լուրջ։ Դե պատմի զոկանչ։ Պատմի, թե ոնց ես ասել, որ ինձ հետևեն։ Դու շատ լավ եմ արել, աչքդ էլ հանել եմ։
դու իմ աղջկան դավաճանում ես, սիրած ես պահում, դրա համար էլ հետևել եմ։ Լավ, բանը մի րոպե։ Ոնց իմացաք, որ այդ կինը ձեզ հետևում է, հա՞։ Ինքը խոստովանեց։ Զաստավի տար, ինքը խոստովանեց, որ մամայի շփյոնն է, անունն էլ Դոնարա էր։ Հա, Դոնարա է։ Լսի լիպարիտ, փոխանակ մուննատ կաս մեր վրա, հլը մի հատ ինձ բացատրի, թե դու ինչ գործ ունես Դոնարեն շենքի կողքի շենքը համարյա ամեն օր եւ մինչեւ կես գիշեր, հա՞։ Սիրածդ այնտեղ է ապրում, հա՞։ Դու քեզ ինչ, թե ես ուր եմ գնում, ինչ եմ անում, ով ես դու ընդհանրապես, ինչ ես քիթդ ամենտեղ խոթում։ Դու շատ էլ լավ եմ անում, որ խոթում եմ։ Բա դու իմ աղջկան ինչ ես աչ ու ձախ դավաճանում։ Ռոզացիա, մի բանը որ չգիտես, մի խոսա, մի խառնակ։ Եա, չէ, դու գիտես։ Քեզ էլ հետ նա տանում, որպես ալիբի, որի վրա թե ուրիշտեղ չեք գնում, հա։ Լսի, դու լրիվ շեղվել ես ինձ հետապնդելու փողի վրա, հա։ Հաստատ քեզ պետքա տանել մի հատ ստուգման։ Քո Յաննա լրիվ տարելա։ Դու քո Յաննա տարել։ Դու Այլանդակի մեկը, ինչ ես դու մեզ դավաճանում, հա։ Մեզ։ Ես պաստորին լիպոն քեզ էլ դավաճանում, հա, Ռոզացիա։ Այո, կնյաս։ Քանի որ ինքի աղջկան դավաճանում է, ուրեմն ինձ էլ է դավաճանում։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Ես այսօր Զիտային կանչել եմ ստեղ, որ ես հարցին ընդմիշտ վերջ դրվի, հասկացա՞ր։ Կամ ոչ դու կգաս մեր տուն, ոչ էլ Զիտան կգա ձեր տուն, պարզա՞ք ես։ Ոչ, ոչ մի բան էլ պարզ չի։ Եթե ուզում ես այս հարցը հենց այստեղ փակվի, ուրեմն խոստովանիր, որ այդ շենքում սիրած ունես։ Դե տղամարդես խոստովանի։ Զիտա խոսան չես լռում։ Թե քեզ էս ամեն ինչը դուր է գալիս։ Կարո՞ղ ես դու տեղյակեր, որ մամատ Մարթա դրե, որ ինձ հետևի, հա։ Հա, գիտեի, Լիպո։ Ո՞նց գիտեր, Զիտա։ Լավ, արդեն ամեն ինչ պարզ է։ Զոնկաճը դա ինքան ասել, որ դու սիրած ունես, այս աղջիկն էլ հավատացել է։ Ո՞նց, Զիտա, ուրեմն դու տեղյակեր, որ մամատ իր անկերուն ասել է, որ ինձ հետևի։ Հա, Լիպո։ Գնացին գնաց, մենք էլ ստեղ անելու բան չունենք։ Ահ, գնում եք, գնացեք, քիչ վեժներսը չեք։ Եսի ես քո հետ ընդհանրապես չեմ ուզում խոսամ, որտեղ մեկը դու ոչ մի բան չես հասկանում։ Սպասի, Լիպո, ես էլ եմ գալիս։ Չէ, Զիտա, քո գալը իմաց չունի։ Եթե ես պետքա փողոցով քայլեմ ու տեսնեմ դու կամ մամատ ինձ հետևում եք, մեր իրար հետ ապրելը ընդհանրապես իմաց չունի։ Սպասի, Լիպո, ամպերի, ասա, Զիտա։ Մամ, վսյո, վերջ, փակվեց թեման։ Վերջ տուր քո հետապնդումներին ու քո խոսակցություններին, թող ես հանգիստ ապրեմ, ես քեզ խնդրում եմ։ Եթե չէ, ես այս տուն էլ ոչ չեմ դնի։ Թող իմ կյանքով ապրեմ, կլինի դից բա մամա, թե չէ։ Գնացինք, Լիպո։ Հաջող։ Բաչո, ինչ եղար։ Հա, արի, տեսա, արի։ Բարև գոքուր ախպեր, ոնց ես ախպերջին։ Ոնց ես դիմյան։ Գործերը դոնց են։ Գնանք ապեր մի հատ սառը պիվա հյուրասիրեմ։ Լավ, զբաղված եմ, Բաչո, գործով եմ եկե։ Ասա, ախպեր ջան, ինչ գործա։ Փողերը դի հետ տաս։ Գոքուր ջան, որ փողը։ Են խանութի համար պարտքով որ վերցրել էի, հա։ Հա, Վաչո, այդ փողը մաքսիմում իրի գունը պիտի հասնի ինձ ախպեր։ Ես ինչ ես ասում, Գոքուր ջան, դրանք մեծ փողեր են, ախպեր, ես մի օրվա մեջ չեմ կարա այդքան փողը հավաքեմ։ Դին պրոբլեմը չի, ապեր, դու ինձ ասիր, որ վարկյանի պետք լինի այդ փողը կտաս։ Հա, ասել եմ, էլի չեմ հրաժարվում, բայց մի կոպեկ չի, երկու կոպեկ չի, 50,000 դոլար։ Ես ոնց հավաքեմ միջև վաղը տամ, ինձ մինիմում մի ամիս ժամանակ է պետք, Գոքուր ջան։ Աչո, մի օր ավել չունես, այդ փողերը ինձ շտապ պետք է։ Գոքուր, չեմ ջոգում, ես ինձ պատին ես դեմ տալիս, ես ինչ մոմենտներա։ Աչո, բազար մի սարք է խոսեցություն, դրա համար չեմ եկ էստեղ, ոչ էլ ուրիշ բան եմ ուզում քեզանից, իմ փողերն եմ ուզում, ինձ շտապ պետք է այդ գումարը։ Գոքուր ջան, որ մեջիցս էլ երկու կես լնեմ, ես այդ փողը միջև վաղը չեմ կարատամ, դաժե որ խանութս է զալոգ դնեմ, էլի չեմ հասցնի։ Հա, տունը մի քանի կոպեկ կա, այն էլ պահել ենք աղջկաս հարսանիքի համար։ Մի օր ավել չունես, այդ փողը վաղը իր գում պիտի հասնի ինձի, ախպեր ջան, չէ, եթե մենք խանութդ վաղը գցես իմանումով։ Ես ինչ ես ասում, ախպեր, այդ խանութը 300 հազարանոց խանութ է, ուզում ես 50,000-ով ձեռիցը ստանես։ Ոչ խանութը տեմ ուզում ձեռիցը տարնում, ոչ էլ ուրիշ բան, ինձ իմ փողերն ա պետք։
ինձ էլ են խեղտում, աղբեր։ Լոքոր ջան, աղբեր ջան, ասա ով է խեղտում։ Գնանք հետ մարդու հետ խոսենք, բացատրենք սիտուացիան։ Ով է, ում ես պատկ աղբեր ջան։ Կոքոր ջան, մի հարցտեմ, բայց չեսնի ով ասա։ Ասա։ Այդ հովոնը նա ոտք են տվել, որ գաս մուտս։ Աչո, ալիքները խարնում ես, աչո։ Կես պետք էր իմանայիր, այդ փողում ա ասանելիք, աղբեր, ասի։ Մնացծ Հաստորեն պայլակը ճիշտ էր ասում, որ դուք ոստիկանություն եք դիմել, որ քեզի կծել են վանտակը կատակ չեր անում, ա? Դո ինչ կատակ, այ պեստա ջան, ինչ կատակ, թող էդ հովոն ու կո հարազատները քեզ ու համեստիս խուրբան դրան հարկավորը լիկվի դասնել ու շատ առակ։ Համեց տայպես մի խոսի, հովոն շատ կարքին տղայա, էլի։ Դո իշն է էլ լավ տղա, արբի։ Ախր դու չգիտես հովոն ով անդհանրապես, ինչ կենսագրություն ունի։ Ալորեն քայլեր կատարազնենի, բայց այստեղ տանը իրան շատ կարքին է պահում, ոնց որ հարազատը իրեն կպահեր, էլի։ Սխալվում ես, պեստա ջան, դրա նման մարդիկ կյանքում չեն ուղում, հենի եթե դուրս արելա, տունն էլ կանի 100%. Համարի որ արդեն կծե բրձելա։ Ես կատակի կանում։ Բայ դե արբի ինչ կատակ է, չեմ հասկանում։ Ինքը կարող է իր աղբորդ երեխեքի հետ պրոբլեմներ չունի, բայց մեր հետ ունի։ Եթե իմ հորն ա կծե վանդակը, վաղը քեզ կկծի կամից կկծի։ Համար դե ձեր երևակայության արդյունքն ա, է։ Հովիկ այդ տեսակ տղա չի, ես իրան վաղուց գիտեմ, եղա։ Հնարավոր ա, պեսա ջան, այս կյանքում ամեն ինչ էլ հնարավոր ա։ Դուլը մի հատ բաժակսնից, ես քեզ կապացուց եմ, որ հնարավորը, արա, այդ հովոն ապուշի մեկն արա, հետի գիտես ինչ էր արել, բաժակսնից ես կասեմ, որ հնարավորը։ Լծրու, արբի ջան, արաղը տակացավ արդեն, լից։ Բայ դե արի դուրս գանք, հետո գաս ուտես այդ հաց։ Համար դուրս եկանք, հերեց սաղ արաղը կխմի։ Չի խմի, կգնան կգան կխմ ես դուք։ Արի լավ, ճապալ, հանգարծ արաղից ձեր չտաս եսա գալիս եմ, եղավ թե չէ։ Գնա արխեն, գնա պարակ, արաղիտ կապնեղ չկա։ Արի, արի տենան ինչ ես ասում։ Անուշ։ Համար դաս, հյուտ է խամում, շնորհակալություն։ Լավ լսի պեսա ջան։ Մեկը։ Կենաց եմ ասում։ Լսի արա, ես կենացը մի բաժակի բան չի, երկու բաժակով պտի ասեմ։ Ուրեմն ես հայը, եվրեն ու վրացին։ Ինչ արա է։ Ասի խոլա։ Դու հարա լսի է, ոշմ ես հայը, եվրեն վրացին։ Մյատ կանած բացատում նստած ուդում խմում կեվ են անում։ Մեկ ես վերևից հայի դա միատ թրջող ապսե այչնում։ Ես ապսեն բացվումա մեջից միատ կերած խմած հավեսով այլ մորորագային այչնում։ Մա բարև աղպերություն, այմ կետերի մեջով ասմա կոնյակա որ հոսում, ա։
կրակն է բացում ես գինի ա գալ, արա։ Հա, հմի ասում ա, թե ուզում եք հետս գաք, մարդը մի միատ հարց եմ տալի ձեզ։ Հա։ Պատասխանիք տանեմ եմ։ Հա։ Առաջինը ես վարածուն ա հարցիք։ Հա։ Ասում ա, արա, մեկ գումար ասում եք ինչ անեմ։ Հեզի բա երգու։ Ասում ա, դու լմը դի ապսեի մեջ, հետս ես գալի։ Հետո եվրեին ասում։ Երկու գումարա ձերկու ինչ արեց, ասում ա չորս։ Չորս ա անով։ Բա ինչ անեմ, արա։ Ասում ա չորս, դավայ ասում ա, դու էլ ես գալի հետոք։ Հերձը ասնում ա հային։ Ասում ա, կարաս ասես, 5,444,612-ը, որ բազմապատկես 7,400,662-ով, բաժան է 0.4 նորդականի, ինչ անել, արա։ Ես հայը վրմ նայմ նայմ ասմա, արա դե ասա մոտը տեղ, չկա ինչ ես ձև էր թապըմ, արա։ Ավն ես չէ, արա։ Արբի, ես ընչ ինչ ես խնդեմ, արա, խնդալու, չի։ Խնդալու է, հա։ Հա ինչ։ Ես կենացը ինչ կապ ուներ, ասենք Հովիկի մասն էիք խոսում, ի՞նչ կապ ուներ Հովիկի հետ։ Դո ոնով եղավ, որ ես իրա կենացը խմեմ, արա։ Հեսա ես ուրիշ բան եմ ասելու, եսի խմեմ, մի հատ էլ ես լացեմ։ Գիտես այսօր ինչ ա ինձ ասել Հովոն։ Չէ, ի՞նչ ասել։ Ասել ա, որ ինքը տեղյակ ա, որ ես ու դու կնյազի գլխին սարկել ենք ու տարել ենք միլիցայություն, ու ասեց, որ եթե սենց շարունակվի, իմ քո վերջը շատ վատ կլինի։ Սպասի, Հովոն իմ անունն էլ տվեց։ Էդ չնի դու ես անունն ես տվել, որ կաշին փակես, հա։ Չէ, փայլակ, իսկականից քո անունը տվել ա, կարաս գնաս Իրանից հարցնես, հաստատ այդ կռիս կնյազն ա ասել։ Չէ, կնյազը ասած չլինի, այդ Հովոն հաստատ ինքն ա իմացել։ Է, փայլակ, ո՞նց կարող Հովոն իմանալ, եթե դրա մասին ընդամենը մի քանի հոգի գիտի։ Ես քեզ բան եմ ասում, 100%-ով Հովոն իր կանալներով ա իմացել, 100%-ով։ Կնում ես ինչ վտանգավոր տիպ ա էդ, դե մի ուրեմն դրա դեմը պետք է առնել, քանի մեզ պատին դեմ չի տվել։ Ո՞նց։ Լսի, այդ գործում ես ու հերդ արդեն ահագին քայլեր արել ենք։ Դու պետք է Արբիին լարես Հովոյի դեմ, կռվացնես իրար հետ, դի շանտաժ անես։ Շանտաժը գումոտ լավ ասաց, չէ՞ ամես ջան։ Հա, պետք է ինձ ասեն, որ Հովոյին Անթարոնի, Արբիի բոլորի աչքից գցենք, այդ ժամանակ մեր գործը կհեշտանա։ Ֆենտը բան ես ասում, փայլակ, դզես, ես անենց շանտաժ անեմ, որ Հովոն իր անունը մոռանա։ Հա, ամես բարիք ջան, դե արի հետա գերե ցաղարաղի խմի հորդ խաչատը գիրը, ինքի առաջ։ Անշնոր բիծ է, դա ի՞նչ ես անում, արա, սաղարաղը խմար պրծծրի արա, ու դու կաշալոտ ես։ Արա, դա ես մեղավոր չեմ, փայլակ ջան, Արմի ստիպես, որ խմեմ։ Ես, ես ես նուման բան եմ ասել։ Հա, դե չես ասել, մի մտքումդ մտածել ես, որ չեմ կարող խմեմ, ես էլ խմեցի, որ հրաբացուցեմ, որ կարեմ խմեմ։ Գուեցկի չարժի սեղան նստել, որտեղ ինչ տենում ես, տանում ես բողազդ, այդ բողազդ շիշ մտնի, հա։ Արա, հանգստացի այ Ձոնը մի շիշ արախ կայսակը բերեմ կխմենք իրար հետ։ Համես ջան, բարես գնային արախը բեր, բարձիս տակը։ Այ, օղին բարձի տակ եք պահում, պարոնս կանց։ Հա, Ֆեսա ջան, արախը որ գրխիս տակ արնեմ, չէ նենց հավեսով եմ կնում։ Գնա, գնա այդ արախը բեր, Համես ջան։ Բաս, եսակը գնամ կբերեմ։ Արբի, դու փայլակին ու ճպլին ասենես, որ ուզում ես կաֆե բացես, որ իրանքի պտի փայատեր լինեն։ Լաչ, չեմ ասար։ Մի էլ ես Արբի ջան, ես ամեն ինչ գիտեմ, համեստ ինձ ամեն ինչ ասելա, ասելա, որ դու ուզում ես մենք ու հետ փայատելն ենք, կաֆե ես բացում, մենք քո հետ համաձայն ենք, մենակ եթե ուզում ես մենք իրար հետ աշխատենք, ստե մի դժվարություն կա, պետի կնյազին ու լիպոյին դու գործից հանես, դրանք ստոր անմակոր մարդիկ են։ Առհա քո բախտից, մեղամ։ Եթե կնյազն ու Լիպոս չաշխատեմ, դու գալ այդ գործի մեջ չեք լինի, հավ։ Հա, լավ, լավ, Ֆեսա ջան, մի ջղայնացի, շատ ես ուզում թո աշխատեն, մեկա վերջում սաղ մեր ասածով առնելու։ Աղջի, գնա այդ արաղը բեր, ասի, ես քու հերն եմ անից եմ։ Ասի, չեմ բերում, վայ, քեզ պետք է գնա վեկա։ Ես ձեզի մի բան պետք է ասեմ, ձեզանից պահանջվել է գումարը, որ պետք է գործի մեջ դարվի մինչ
չավ վերջին լուման կբերեք, նոր ես ձեզ կմցնեմ գործի մեջ, եթե ոչ գործի մեջ չեք լինի։ Լավ, լավ, դե ասին հետո կխոսենք, արդի։ Խոսելու բան չկա, խոսելու բան չկա, մեկ էլ ձեզի ես զգուշացնեմ, որ ես գործի մեջ շատ դաժան մարդ եմ։ Մենք էլ ենց ոչինչ դաժան ենք, Պեսա ջան։ Թող Լիպոն ու կնազը իրանց փողերը դնեն, հետո նոր մենք կդնենք։ Ոչ, սկզբից դուք եք դանալ, վաղա։ Աղջի դասի գնա այդ արաղը բերելու ես քու հերն եմ անից է։ Դե զծված էր թողիր այդ ճպալ, քեզ պետք է գնա ինքդ վերցրա։ Ես հոգնեց միզեմ բավջը դավադի տարեց։ Աղջի ձեզ կտա մեզա, արա դե չես սիրում էլի հորդ համեզ տո զորով չի։ Դո ինչպի սիրելու բան ես է, այդ որ բարեմաստություններիդ համար կես սիրեն, այդ ճպալ։ Այլակ, քեզի խելոք պահի, թե չէ արաղից կզրգեմ, արա, ես կբերեմ այս անաղջիելը։ Ես ձեր իշնեմ ասարայիտը։ Աղջի ծավրին ուրա։ Ժավելի կանեստրի վրենա։ Վլորա։ Հովո։ Ես դու ես? Ես եմ, Վլորա ջան, ցավը տանը։ Վայ հովո ջան։ Ո՞նց ես, Վլոր ջան։ Լավ, ցավը տանը, տեսնում ես, էլի ես էլ ասում եմ հովոն, հովոն ջի։ Հով ջան, բա դու ինչ գործում ես մեր անթարամենց տանը։ Ո՞նց։ Ինչ։ Բա դու չես իմացել, որ անթարամը իմ ախպեր Գարսևանի կինն է։ Չէ, հով ջան, 10 տարի հարևաններ ենք, առաջի անգամ եմ լսում։ Ցավը տանը, հով ջան։ Վարա, վայ, ես ոչ եք արջի մացա, հա? Այ հենց նոր եք, անթարամ ջան, բարի, գիտես չէ, չէ իմ անում, որ հովոն Գարսևանի աղբերն է, նոր իմ ոցը։ Բա դու հովիկին որտեղից ես ճանաչում։ Դիտեք հաջորդ սերիայում։ Հա դու ասում էիր միջև տամբացումը պաշտոնապես չանեք։ Չեմ գալու ձեր տուն։ Էդ ոնց պատահեց եկել ես, հա՞։ Ինչ որ բանը պատահել։